Ամանորին ընդհանրաց ընթերցասերները իսկական նվեր էին պատրաստել քաղցկեղով հիվանդ երեխաների համար։ Վերցրու գիրքը եւ ոչ թե վճարիր, այլ նվիրաբերիր այնքան գումար, որքան ցանկանում ես։ Հատուկ այդ նպատակով տեղադրված արկղերի մեջ մասնակիցները թողնում էին գումարն ըստ ցանկության։ Ընտրել եմ այս գիրքը, շատ հետաքրքիր է, ինքը Ռուզվելտի կյանքի մասին է ու հիմնված է իրական փաստերի վրա։ Գրավեց, որոշեցի կարդամ։ Այս ժամանակակից գրականության սիրողների համար նույնպես անակնկալ կար։ Հայ գրողներն ու գրականագետները իրենց հեղինակային գրքերն էին բերել։ Գրականության հետ կապված ցանկացած միջոցառում արժանի է խրախուսման, եւ մեր ներկայությունը ավելի շատ դա է նշանակում, քան այն, որ մեզ է առնչում։ Միջոցառման միակ նախապայմանն ու պահանջը բարի ժպիտով ներկայանալն է։ Կազմակերպիչները վստահ են, նեին ժպիտով ու այն էլ բարի, հնարավոր է լավ գործեր կատարել։ Երկու խնդիր ենք լուծում։ Առաջինն այն, որ գրքերին նոր կյանք ենք տալիս, այն գրքերը, որոնք մարդկանց տանը կարելի ասել մահացել էին, չէին կարդացում, եւս մի ընտանիքում այդ գրքերը կկարդան, եւս մեկի տանը գրքերը մեկ անգամ կվերապրեն։ Իսկ երկրորդ խնդիրը այն էր, որ մի բալիկի ամանորից առաջ կվերադարձնենք իր անհոգ մանկությանը։ Մոտ 1300 գիրք այսօր գտավ իր ընթերցողին, հավաքված գումարը կփոխանցվի քաղցկեղով հիվանդ երեխաների օգնության հիմնադրամին։ Վիտալի Գրիգորյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։